Պարոն Դումանյան, դուք կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար եղած մարդ, Նիկոլ Փաշինյանի խոսույթը ինչպե՞ս կգնահատեք։ Որ խոսույթ։ Որ ասում է համբալներ կզցնելու ենք։ Այդ համբալ ասողին գնացեք ասեք։ Նիկոլ Փաշինյանին։ Ոչ։ Ինքն է ասել է։ Ոչ, ինքը ցիտել է։ Դե հիմա ինչքան վատ բան ելնի, հո մարդասպանություն էլ կարելի է կրկնել։ Հիմա դուք էլ ասեցիք այդ բառը, դուք էլ Ես ստիպված եմ, ես ստիպված եմ։ Ինքն էլ է ստիպված եղել։ Բայց Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերի 2-ին 25 թվականի Facebook-ում մի ստատուս էր գրել, ասում էր, եթե հայհոյանքին հայհոյանքով չպատասխանենք, վիրավորանք։ Ինչա՞։ Փակված հարցերը մի վերակենդանացրեք։ Մամուլը քննարկված արդեն անհետաքրքիր ճպճպում է այդ։ Բայց արդեն բանի լուրջ չի էլի այդ թեմանները։ Դատապարտելի չեք համարում։ Անցյալ տարի այսօրը էս ինչ տեղում, այսինչ մարդը այսինչ բանը ասաց, 100 անգամ գրվել է, պատասխանվել է։ Դատապարտելի չեք համարում վարչապետի խոսույթը։ Չէ, ես դատապարտում եմ ձեր թիրախավորված հարցադրումը։ Ո՞ւմ եմ թիրախավորել եւ իմ այս փոքր հեռախոսով եւ մեկ կես հարցով։ Չէ, ոնց հարցը ամենահզորն է։ Եթե մտնեք իմ Facebook-յան էջը, այնտեղ կտեսնեք Նելսոն Մանդելայի խոսքը, որ խոսքի հզորության մասին։ Ոչ մի զենք այդ հզորությունը չունի, ինչպես խոսքը։ Այնպես որ տենց իմիջիայլոց մի նայեք։